արիենտադրենք մենք այստեղ ունենք այս ռացիոնալ ֆունկցիան y-ը հավասար է 2x բաժանած x գումարած 1։ Այս է մեր ֆունկցիան է, եւ հիմա արի սկսենք մտածել, թե արդյոք այս ֆունկցիան ունի հորիզոնական ասիմպտոտ թե ոչ։ Դե սրա հորիզոնական ասիմպտոտը գտնելու համար մենք պետք է հասկանանք, թե ինչի է հավասար այս մեր ֆունկցիայի արժեքը, կամ ավելի ճիշտ ասած ինչի է մոտենում մեր ֆունկցիայի արժեքը, երբ մեր x-ը ձգտում է դրական անվերջության կամ բացասական անվերջության։ Ընդհանրապես կապ չունի դա այստեղ։ Դե երբ մեր x-ը ձգտում է դրական անվերջության, այստեղ այս 1-ը այդքան էլ մեծ դեր չի խաղում, եւ մեր ֆունկցիայի արժեքը մոտավորապես հավասար է, սպասիր այսպես անենք։ Այսպես գրենք, որ սա մոտավոր հավասար է 2x-ը բաժանած x-ի 2x x-երորդի։ Այստեղ իրենք երբ x-ը ձգտում է անվերջության։ Եվ այստեղ մենք կարող ենք x-երը կրճատել, եւ սա հավասար է 2-ի։ Ուրեմն, երբ x-ը ձգտում է անվերջության, մեր ֆունկցիան ձգտում է 2-ի, այսինքն մեր ֆունկցիան մոտենում է 2 կետին։ Հետևաբար կարող ենք ասել, որ y-ը հավասար է 2 ուղիղը, մեր ֆունկցիայի համար հորիզոնական ասիմպտոտ է։ Դա կարող ենք գծել այստեղ։ Սպասիր մեկ ավելի մուգ գույնով, այստեղ այն գծեմ։ Սա մեր y-ը հավասար է 2 ուղիղն է, ահա, y-ը հավասար է 2։ Լավ, հիմա արի տեսնենք, թե արդյոք մեր ֆունկցիան ունի ուղղահայաց ասիմպտոտ, թե ոչ։ Դե դրա ուղղահայաց ասիմպտոտը գտնելու համար մենք պետք է նայենք, թե որտեղ այս մեր ֆունկցիայի արժեքը որոշված չէ։ Դե մեր ֆունկցիայի արժեքը որոշված չէ x-ը հավասար է -1 կետում, որովհետև այդ կետը մեր հայտարարը դարձնում է 0։ Դες բայց այստեղ մենք պետք է շատ ուրախալի լինենք։ Եթե մենք ունենանք այս ֆունկցիան, եթե մենք ունենայինք y-ը հավասար է x գումարած 1-ը բաժանած x գումարած 1-ի ֆունկցիան, այս ֆունկցիան, այստեղ կրկին -1 կետում մեր ֆունկցիայի արժեքը որոշված չէր լինի, սակայն x-ը հավասար է -1 ուղիղը, մեր ֆունկցիայի համար ուղղահայաց ասիմպտոտ չէր հանդիսանա, որովհետև այստեղ մեր x գումարած 1-ը կարող է կրճատվել x գումարած 1-ի հետ։ Եվ այստեղ կարող ենք ասել, որ սա հավասար է 1-ի, բայց մեր x-ը հավասար չէ -1-ի, այսինքն մեր ֆունկցիան որոշված չէ -1 կետում։ Եվ այս կապույտ ֆունկցիայի գրաֆիկը կունենար մոտավորապես հետևյալ տեսքը։ Այն բոլոր կետերում հավասար է 1-ը, այսինքն այսպես կգար, սակայն այն -1 կետում որոշված չէ։ Այս է մեր -1 կետն է, եւ այստեղ այն որոշված չէ, դրա համար մենք այստեղ կլորենք, այսպես կլոր շրջանակի մեջ ենք վերցնում այդ կետը։ Բայց ինչպես տեսնում ես, x-ը հավասար է -1 ուղիղը այս ֆունկցիայի համար ուղղահայաց ասիմպտոտ չի հանդիսանում։ Սակայն այս մեր նախնական ֆունկցիայի համար, այս դեղին ֆունկցիայի համար, սպասիր այս գծագիրը ջնջեմ, որպեսզի տեղ ունենանք մենք, այսպես։ Այս դեղին ֆունկցիայի համար x-ը հավասար է -1 ուղիղը հանդիսանում է ուղղահայաց ասիմպտոտ, որովհետև այդ դեպքում մեր հայտարարը հավասարվում է 0-ի, սակայն այս համարիչին ոչինչ չի լինում։ Լավ, դե արի գծենք այդ ուղիղը։ X-ը հավասար է -1 ուղիղը, այս է, սա մեր X-ը հավասար է -1 ուղիղն է, այս է մեր ուղղահայաց ասիմպտոտն է, ուղղահայաց ասիմպտոտ, ահա, իսկ սա մեր հորիզոնական ասիմպտոտն է, հորիզոնական ասիմպտոտ։ Ահա։ Հիմա արի մեր ֆունկցիայի մի քանի տարբեր արգումենտներ տանք եւ տեսնենք, թե այն ինչ արժեք է ընդունում այդ արգումենտներում։ Եվ ըստ այդմ էլ գծենք մեր ֆունկցիայի գրաֆիկը։ Դե երբ մեր x-ը հավասար է 0, մենք ունենք, որ y-ը հավասար է 2 անգամ 0 բաժանած 0 գումարած 1, որը հավասար է 0 բաժանած 1, այսինքն 0։ Ուրեմն երբ x-ը հավասար է 0, y-ը հավասար է 0, այսինքն 0-0 կետը, 0-0 կետը, սպասիր, սա մեկ այլ գույնով գրեմ, 0-0 կետը մեր ֆունկցիայի վրա է գտնվում, այսինքն դա այս կետն է, այս է։ Լավ, իսկ ինչի է հավասար մեր y-ը, երբ x-ը հավասար է 1։ Դե երբ x-ը հավասար է 1, մենք ունենք 2 անգամ 1 բաժանած 1 գումարած 1, այսինքն 2 բաժանած 2, որը հավասար է 1, այսինքն 1-1 կետը նույնպես գտնվում է մեր ֆունկցիայի գրաֆիկի վրա, այսինքն դա այս կետն է։ Եվ մենք եթե այլ արժեքներ էլ տանք, կտեսնենք, որ մեր ֆունկցիան այսպես այս կողմից իջնում է ներքև, իսկ այս կողմից այսպես գնում է, սակայն չի հատում այս գիծը, այս մեր y-ը հավասար է 2 ուղիղը։ Լավ, իսկ հիմա արի հասկանանք, թե ինչի է հավասար մեր y-ը, երբ x-ը հավասար է -3։
Դե երբ x-ը հավասար է -3, մենք ունենք, որ y-ը հավասար է -3 անգամ 2 բաժանած -3 գումարած 1, այսինքն -6 բաժանած -2, որը հավասար է 3։ Ուրեմն -3 3 կետը նույնպես գտնվում է մեր ֆունկցիայի գրաֆիկի վրա։ 1 2 3, 1 2 3, այս կետն է դա։ Լավ, իսկ ինչ է հավասար մեր y-ը, երբ մեր x-ը հավասար է -2։ Դե -2 անգամ 2 հավասար է -4, իսկ -2 գումարած 1 հավասար է -1, -4-ն էլ բաժանած -1-ի հավասար է 4։ Ուրեմն -2 4 կետը նույնպես գտնվում է մեր ֆունկցիայի գրաֆիկի վրա։ Դա այս կետն է։ Ուրեմն մեր ֆունկցիան այս կողմում ունի հետևյալ տեսքը։ Այն այսպես իջնում է եւ այսպես, երբեք չի հատվում այս մեր հորիզոնական ասիմպտոտի հետ, եւ նույնտեղ չի հատվում ուղղայաց ասիմպտոտի հետ։ Այստեղ մի փոքր տեղ է ստացվել, բայց հիմա այսպես կուղենք, ահա։ Ահա հենց այս մեր ֆունկցիայի գրաֆիկն է։ Այսքանը։